Կարեն Գրիգորյանի հրաժարականի պահանջով ասում են Գրիգորյանների ընտանիքից պետք է ազատագրի ժողովուրդներն են դրա եթե ժողովուրդը պահանջի կա ճիշտ էլ կանի հետո պահանջի պարոն Գրիգորյան Արթուր Ասատրյանը ձեզ դեպատի էր հրավիրել դեպ կգնանք հրամանից Արթուր Ասատրյանն ո՞վ է ինքն ձի ասում է իրեք անգամ եմ տեսես մի անգամ եմ ջանչից մեջ դես ասեն ամեն պատահական մարդ ասեն գմի ընձի հրավիր ես դիլեմ եթամ հա կամ եթե հայ ազգը ինձ ու ասում Արթուր Ասատրյանին ու պլանկի վրա է բերում, ուրեմն աղջիկ տղենել են խառնվել իրար։ Այսինքն ասելիք չունեք իրեն, ինքն էլ ձեզ ասելիք չպիտի ունենա։ Ես չեմ արել նա, նա ինձ ինչ իրավունք ունի, նման բան ասի կամ իմ հետ հարց ունենա։ Ես դրանք ուրիշ մարդ են, նա ուրիշ մարդ է, չեմ արել, միան հարց է, կարեք ամնի կարդի վրա։ Ասպետ ազատագրեն Գրիգորյանների։ Այդպես են ասում, Էջմիածին ազատագրեն Գրիգորյանների։ Բայց Գրիգորյանները հայ ազգին են, Թուրքից ազատագրել։ Համեր եթե դրանք եկել են Թուրքից ազատագրողներից են ազատագրում, այդ արդեն դուք եզրակացրանք եք։ Դուք ասում եք Արթուր Ասատրյանին չեք ճանաչում, բայց ինքը ժամանակին հեռացավ Էջմիածնից հենց այդ կոնֆլիկտի պատճառով։ Իմ հետ ընդհանրապես էլի կոնֆլիկտ չունեցել։ Նա ու չէր կարող ունենա, նա ով որի հետ կոնֆլիկտ չէր ունեցել։ Բարո, դեք այդ հալու վաղթը ես իրան օգնել եմ, որ գնացել եմ։ Ինչով եք օգնել, ոնց եք։ Գասպարյան Հովան բռնել էր, դատեր չեմ դողել։ Ինչի համար է։ Չեմ անում, արդեն իրան հարցեք։ Այսինքն հանցագործին եք աջակցել ստացվում։ Չեմ դա բան արել, այլ ով ասել եմ երիտասարդակ ով է թողեթա իր համար ապրի։ Մերսի։